Ստացիր այս ռեյկի էներգիան նոր ավտոմեքենա գնելու համար։ Նստիր ծալապատիկ կամ ուղակի աթոռին։ Խորը ներշնչիր եւ արտաշունչ։ Թող լարվածություն։ Եվս մեկ ներշունչ եւ արտաշունչ։ Փակ աչքերով գնա ներս ու թող լարվածությունը լավլի խորը մակարդակներում եւ երրորդ ներշունչը։ Արտաշունչ։ Թող լարվածությունը ամբողջությամբ հետևի զգացողություններին, հետևի շնչառությանը։ Քո բնական շնչառությանը։ Շնչառական շրջապտույտին։ Քո ներշնչին եւ արտաշնչին։ Ու դանդաղ ներշունչ եւ դանդաղ արտաշունչ։ Բացիր աչքերը։